Երկորի այցով Երևան ժամանած Ռուսաստանի արտգործնախարարն այսօր հանդիպել է հայաստանցի գործընկերոջը։ Էդվարդ Նալբանդյան ու Սերգեյ Լավրովն առանձնազրույցան ունեցել, իսկ հետո հանդես եկել մամուլի ասուլիսով։ Պաշտոնյաները ներկայացրել են հանդիպման արդյունքները, բայց լրագրողներին հիմնականում հետաքրքրել է Ղարաբաղյան հիմնախնդիրը, որն է բանակցություններում առաջընթացի բացակայության պատճառը հարցին հայաստանի արտգործնախարարի պատասխանը նույնն է եղել։ Ադրբեջանը հրաժարվում է կատարել ձեռք բերված պայմանավորվածությունները։ Ավելին, Նալբանդյանի խոսքով, հանդիպումներից հետո ադրբեջանական կողմը Բաքու է վերադառնում ու հայտարարում, որ ոչինչ չեն պայմանավորվել, նույնը եղավ Վիեննայից և Սանկտ Պետերբուրգից հետո։ В Азербайджан после Венской встречи они сказали, что нет, они ни о чем не договорились, или же сопредседатели, а, кстати говоря, сопредседатели были на уровне министров, в том числе министр иностранных дел России, госсекретаря США и министра по европейским делам Франции, что они не так поняли. Ministri не так поняли, поэтому сделали заявление, где чётко сказали, о чём мы договорились. Էդվարդ Նալբանդյանը ամեն դեպքում լավատես է, որ Ադրբեջանը կփոխի դիրքորոշումն ու հակամարտությունը լուծելու ցանկությունից գործնական քայլերի կանցնի։ Սերգեյ Լավրովը սակայն չի կիսում գործընկերոջ լավատեսությունը։ Լավ է, որ կողմերը հանդիպում են քննարկում խնդիրը, բայց առաջիկայում բանակցությունների ավարտ Ռուսաստանի դիվանագետը չի կանխատեսում։ Мы будем сейчас анализировать вместе с американскими и французскими коллегами, где мы находимся, будем стараться предпринимать какие-то активные усилия, чтобы создать условия для достижения урегулирования, но я бы не высказывал какого-то чрезмерного оптимизма. Проблема трудная, и весь опыт наших переговоров говорит о том, что быстро они не завершатся, к сожалению. Սերգեյ Լավրովը Հայաստանում է հայ-ռուսական դիվանագիտական հարաբերությունների հաստատման 25-ամյակի կապակցությամբ երկու երկրների համագործակցության մասին էլ նախոսել է նախագահ Սերժ Սարգսյանի հետ հանդիպման ժամանակ։ Օրերս ռուսական զվեստահեռուստալիքով, որը ի դեպ պատկանում է Ռուսաստանի պաշտպանության նախարարությանը, կանխատեսումներ Վերոնիկա Կրաշենինիկովայի հետ հաղորդման ժամանակ հեղինակն անդրադարձել էր Բրյուսելում ստորագրվելիք Հայաստան-Եվրամիություն համաձայնագրին զարմանք հայտնելով այդ կապակցությամբ։ Հաղորդավարը դա տարօրինակ է համարել, քանի որ Հայաստանը ԵՏՄ-ի, ՀՊԿ-ի, ԱՊՀ-ի անդամ է։ Հետո հերթ հասել է իշխող հանրապետական կուսակցությանը, հաղորդման հեղինակը կուսակցության զինանշանը համեմատել է երրորդ ռեյխի խորհրդանիշի հետ, Գարեգին Նժդեհին, ուկրաինացի Բանդերայի հետ։ Կրաշենինիկովան նաև հայտարարել է, որ Երևանում Գարեգին Նժդեհի արցանի առկայությունը մեծ վիրավորանք է հայ ժողովրդի համար։ Համացանցի օգտատերերն ակտիվորեն քննարկում են հաղորդում այն ցնցող և քաղաքական առումով ոչ կորեկտ գնահատելով։ Այսօր դրան վերջապես անդրադարձել է նաև հանրապետական կուսակցությունը։ Լրատվամիջոցներից մեկի այդ զրույցում ՀՀԿ խոսնակ Էդուարդ Շարմազանովը հայտարարել է, թե Հայաստանն ինքնիշխան պետություն է և ինքնևորոշում ու մարդցանն է և ինչպես տեղադրել։ Իսկ հաղորդավարի մեկնաբանությունները Շարմազանովը տգետ և անհեթեթ է որակել, որոնք չեն բխում ռուս-հայկական դաշնակցային բարեկամական հարաբերությունների փիլիսոփայությունից։ Վանաձորի քաղաքապետն այսօր ավականու արտահերտ նիստեր հրավիրել օրակարգային մեկ հարցով, առաջարկել է հայկական վերածնունդ խմբակցության ղեկավար Արկադի Փելեշյանին առաջին փոխքաղաքապետի պաշտոն տալ։ Անցյալ տարվա իմ ընտրություններից հետո Լուսավոր Հայաստան և ԲՀԿ խմբակցությունների հետ ավականու նիստերը բոյկոտող հայկական վերածննդի տարածքային կառույցն օրերս հուշագիր էր ստորագրել քաղաքապետ Մամիկոն Ասլանյանի հետ։ Արդյունքում ավականու նիստերին այսուհետ կկարողանան քվորում ապահովել։ Քաղաքապետն ասում է, իրենք ամեն ինչ անում են վանաձորցիների բարօրության, ոչ թե պաշտոնները չկորցնելու համար։ Մենք փակված ենք աշխատանքի և մեր բոլոր քայլերը որևէ անգամ չի եղել ամեն գնով պաշտոն կամ դիրք պահպանելը, մեր բոլոր ջանքերն ուղված են եղել Վանաձոր քաղաքի խնդիրների լուծմանը, որը փոքրի շատ է մենք կարողացել ենք կարգավորել, մենք կարողացել ենք Վանաձորը չթողնել կաթվածահար վիճակ։ Մամիկոն Ասլանյանը նաև բոցաշունջելույթով շնորհակալություն է հայտնել առաջին փոխքաղաքապետին պաշտոնը Փելեշյանին զիջելու համար։ Մեծ սիրով և անդուրժողականությամբ գնահատելով ներկա քաղաքական իրավիճակը, իր թիմակիցների և նաև նոր մեր գործընկերների հետ համագործակցության շրջանակներում ինքը զիջել է քաղաքապետի առաջին տեղակալի պաշտոնը և հենց մեր ուշագրի կետերից մեկն էլ քաղաքապետի առաջին տեղակալ պարոն Փելեշյանին առաջարկել է։ Արկադի Փելեշյանի թեկնածությունը քվեարկության է դրվել և ինչպես սպասվում էր միաձայն հավանության արժանացել։ Նիստից հետո լրագրողները Փելեշյանին հարցրել են, թե ինչու մինչև հիմա չէին մասնակցում ավականու նիստերին։ Պարզվում է, ընտրություններում Քրիստ Մարուկյանին է ձայնը տվել և որոշել է սատարել նիստերը բոյկոտելու որոշումը։ Ես անձամբ ընտրել էի Քրիստ Մարուկյանին, ուզում էին ես լինեի ինքը քաղաքապետ լինել, տեսա բոյկոտը արդյունքով ոչի բան չի, ես եկել եմ այսօր աշխատել յոգուտ, իշնորին մեր ժողովրդին, փորձենք մեր ժողովրդի մամի լավ բան։ Սակայն հետո իր խոսքով փոշմանել է որոշման համար, պատճառի մասին լրագրողի հարցը զարյացրել է Արկադի Փելեշյանին։ Ինչու եք փոշմանել։ Սյոնավ։ Ոնց ինչու՞ ես, որ քաղաքը մի տարի այս օրնակ չէ, այլ դրանից է փոշմանել։
Սասնածարերի գործով առանձնացված երկրորդ մասով նիստին մեղադրողները մասնակցում են առանց համապատասխան լիազորագրի, փաստաբան Լուսինե Սահակյանն այսօր միջնորդություն է ներկայացրել դատական նիստը հետաձգելու մասին։ Պաշտպանական կողմը հիմնավորել է դատարան ներկայացած դատախազներ Արթուր Չախոյանն ու Արամ Արամյանը լիազորագիր չեն ներկայացրել և դատական նիստը չի կարող շարունակվել, եթե նրանք այս գործով որպես մեղադրող կողմ ներգրավված չեն։ Դատարանը, սակայն, այս միջնորդությանը չի անդրադարձել, պաշտպաններից Մուշեղ Շուշանյանը նշել է, որ միջնորդությանը չանդրադառնալով և դատախազներից լիազորագիր չպահանջելով դատարանը ցույց է տալիս, որ կաշկանդված է, այս հիմքով էլ պաշտպանական կողմը ինքնաբացարկի միջնորդությունը ներկայացրել դատավորին։ Այս միջնորդությունն էլ մերժվել է, արդյունքում ամբաստանյաններից Արամ Մարունկյանը հայտարարել է, որ դատարանը քաղաքական պատվեր է կատարում։ Չնայած եղանակը ցրտում է և տեղումներն ավելի առատ են դառնում, ճանապարհների անցանելիության խնդիր առայժմ չկա։ Նոյեմբերի 22-ի վաղ առավոտից, սակայն, Հայաստանը հայտնվելու է հզոր ցիկլոնի ազդեցության գոտում։ Հանրապետության ամբողջ տարածքում տեղումներ են սպասվում բազմաթիվ բնակավայրերում ձյան տեսքով, որոշ հատվածներում հնարավոր է նաև բուք, ցածր հորիզոնական տեսանելիություն, իսկ ճանապարհները կարող են մերկասառույցով պատվել։ Պատկանմարմինները վարորդներին հորդորում են երթևեկել ձմեռային անվատողերով։ Երևանում այսօր արտակարգ դեպք է տեղի ունեցել Բաղրամյան պողոտայում ազգային ժողովի շենքի մոտ ավտոմեքենան ընթացքի ժամանակ բռնկվել է։ Մերսեդես մակնիշի մեքենան այրվել է և վերածվել մոխրակույտի, վնասվել է ևս մեկ մեքենա։ Իսամարչի բեռնախցիկի հատվածը ջերմահարվել է, տուժածներ բարեբախտաբար չկան։ Ռուստի եզերագնաց Սերգեյ Ռիզանսկին դիեզերքից Հայաստանի եզակի լուսանկարներ է հրապարակում Facebook-ում։ Հերթականը Սևանի նկարն է։ Դիեզերագնացը նաև հրապարակում լրացնում է տեղանքի մասին տեղեկություններով։ Ավելի վաղ Ռիզանսկին Արարատի լուսանկարներ էր հրապարակել, հետո շարքը շարունակելով Երևանի նկարներով։ Նշենք, որ Սերգեյ Ռիզանսկին հուլիսի 28-ին դիեզերք է ուղղվել Բայկանուրից, նա Սոյուզ MS-05 դիեզերանավի անձնակազմի հրամանատարն է։ Նոյեմբերի 21-ին դոլարն ու եվրոն շարունակել են թուլանալ, ընդ որում եվրոն ավելի քան 4 դրամով։ Դոլարի փոխարժեքն արդյունքում կազմել է 483 դրամ, եվրոյինը 567, ռուբլոնը 8 դրամ 15 գլումա, ֆունտինը 640 դրամ։ Նոյեմբերի 22-ին հանրապետության շրջանների զգալի մասում տեղումներ են սպասվում, այդ թվում ձյան տեսքով։ Օդի ջերմաստիճանն աստիճանաբար 12-ից 15 աստիճանով կնվազի։ Երևանում նույնպես տեղումներ են սպասվում երեկոյա ժամերին ցած ձյան տեսքով։ Մայրաքաղաքում գիշերը կդիտվի 5-ից 7, ցերեկը 7-ից 9 աստիճան տաքություն։ Thank you.